ես մարդը իրականում հասկանում էր ապրել բառը, հասկանում էր, թե ինչ է իրականում իրեն պետք, որպիսի ապրի լիարժեք կյանքով, գիտակցում էր, որ աստծո ավելորդ բաները խնդրելն անիմաստ է, քանի որ դրանք ժամանակավոր են եւ նույնն է։ Եվ իմ կարծիքով շատ իմաստուն մարդ էր, քանի որ խնդրում էր այն, ինչ կյանքում իրականում հարկավոր է իրեն։ Դե այդպես նա ցանկանում էր բարվել միշտ խորագիտությամբ, ցանկանում էր աստծուց խնդրել իմաստություն, որպեսզի հասկանար, որ կյանքում կարող են լինել շատ ու շատ խոչընդոտներ ու փորձություններ, սակայն այդ ամենը չպետք է իրեն խանգարեն։ Նա ցանկանում էր իմանալ, որ երբեմն կարող է սիրտը նույնպես խոչընդոտ լինել, բայց ոչինչ չպետք է իրեն խանգարեր, եւ նա ցանկանում էր բոլորի համար լինել լավ մարդ, բոլորին լիներ այնպիսին, ով միշտ կօգներ, կլիներ իրենց կողքին, նա ցանկանում էր ընկերություն Աստծո։ Մեզ պես տիկին մարետ։ Կարող եմ ես ասել տիկին մարետ։ Համեցեք, իհարկե։ Ուրեմն ներսիթեն, նախ երկրորդը, ուրեմն կարդացի տեքստը, իսկապես աղոթքը շատ հետաքրքիր էր, շատ հավանեցի, բայց ինչպես միշտ կա մի բայց, որին ես համաձայն չեմ, կոնկրետ այդ կետ կար երազանքների մասին, աստու կրկին եմ ասում, բոլոր կետերը իր շատ լավն են, բոլոր կետերը հատ համաձայն են, բայց հա, բայց երազանքների ովա երկում ընդհանրապես համաձայն չեմ, նախ դիկի մայդ կցանկան կարդալ իմ գրածը, կարող եմ կարդալ։ Մի րոպե Կարինե ջան, անպայման կկարդաս, ես երազանքների հատվածն եմ ուզում կարդալ։ Հա, որտեվ ես այդ մասը չեմ կարա էլի, մեկ էլ այդքանը ասեմ, միանգամից սիրուն շարադրել եմ մտքերս։ Այո, մի րոպե բարև ձեզ։ Բարև ձեզ, տիկին Մարետ, ես Հասմիկն եմ, Վայ, բարև ձեզ։ Ողջույն, անունն եմ Հայկի Մորաքույրը։ Այո, շատ շնորհակալ ենք, որ միացաք մեզ, շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ մեզ նման հնարավորություն ընձեռնեցիք ձեզ միանալու, ընկեր Մարետ։ Այ, սիրով, սիրով, մենք շատ ուզում ենք, որ դուք մեզ հետ լինեք։ Ձեր ներկայացրած նյութը Էքսյուպերի մեզ շատ հետաքրքրեց, և հիմա մենք դրել ենք քննարկման, դուք կուզեինք նաև իհարկե ձեզ լսել։ Հիմա Կարինեն Գոմցյան ինքը ուզում էր կարդալ իր մեկնաբանությունը, բայց մինչև այդ ինքը հարց ուներ, որին կարծում եմ դուք էլ լավ կլիներ, որ պատասխանեի։ Կարինե ջան, կրկնեմ, ասեմ, որ բոլոր կետերի հետ, աղոթքի բոլոր կետերի հետ հատ առ հատ համաձայն եմ, բոլորին, բոլոր մտքերին ինքս եմ հասել, ընդհանուր հասել եմ, գիտեմ եւ համաձայն եմ բոլոր մտքերին, բացի մեկից, երազանքների մասին գրված կետից, որին ես ընդհանրապես համաձայն չեմ, չեմ կարող ասել, միգուցե տարիքի հետ փոխվի միտքս, բայց կոնկրետ այս պահին դա ամենավախենալու, ամենասարսափելի կետն է, որ ես կարդացի, բոլոր կետերը իդեալական գրված էին կյանքի իմաստի, կյանքի մասին, ու հենց այդ կետը ինձ շշմացրեց, ու հիմա ես կցանկանամ իմանալ ձեր կարծիքը, դուք եք նույնը մտածում, թե ոչ։ Շնորհակալություն։ Համեցեք։ Կարինե ջան, ես Հայկի Մորաքույրն եմ, Աննան, ես չեմ վիճում քո հետ, որովհետև դու կարող ես քո կարծիքը արտահայտել երազանքների հետ կապված, բայց մի բան դու շատ ճիշտ ասացիր, գուցե տարիքի հետ է կապված, իրոք գուցե տարիքի հետ է կապված, որովհետև ձեր տարիքին բնորոշ է շատ ավելի երազելու ու երազանքներով ապրելը, ժամանակի հետ շատ բաներ փոխվում են մարդու կյանքում, և այն ինչ որ դու 15 տարեկանում ես ապրում ու զգում, 20-ում, 25-ում կամ 30-ում, 40-ում չես կարող նույնը զգալ ու ապրել։ Կոնկրետ ինձ համար երազանքների հետ կապված պահը, երբ որ ես 15 տարեկան աղջիկ էի, ես երազում էի շատ, բայց այսօր ինձ համար այդ երազանքների կետը հենց ամենաառաջնայինն է, և այդ կետը ինձ օգնում է ուղղակի ներկայում լինել։
ինձ օգնում է ապրել այսօր ու հենց հիմա, որը իմ համար շատ կարևոր է, դա իմ մտածումն ու իմ կարծիքն է։ Բայց քո մտածման հետ նույնպես համամիտ եմ, որովհետև կարող է եւ այդ տարբերակ լինել կան մարդիկ, որ ապրում են հենց երազանքներով, հենց անցյալի հետ կապված եւ ապագայի հետ կապված երազանքներով։ Ես ավելացնեմ իմ կարծիքը երազանքի հետ։ Այստեղ Կարինե ջան, ինձ ավելի շատ իմ մասնագիտությունն է առաջ մղում, որովհետև ես դոկումենտալ կինոյի ռեժիսուրայով եմ զբաղվում, ինչը ինձ ասում է իրականությունը տեսնել, լսել ու ներկայացնել։ Երազանքները շատ կարևոր են, ինչքանով ենք մենք երազանքներին տրվում ու ինչքանով են երազանքները մեզ օգնում ապրել, այստեղ այս հարցադրումն էլ պիտի նայենք, բայց շատ կարևորը, ամենակարևոր զգացողություններից է, որ մենք հաճախ կորցնում ենք այստեղ եւ հիմայի հասկացողությունը, որովհետեւ այստեղ եւ հիմանն է նաեւ մեզ առաջ մղում ապրելու, ստեղծելու, արարելու ու նաեւ երազելու համար։ Եթե մենք այս պահը այստեղ եւ հիմա իրականությունից դուրս գանք, մենք նույնիսկ արդեն երազելու հնարավորություններն էլ ա, ինչ որտեղ մեր մոտ սահմանափակվում։ Շնորհակալություն։ Համեցեք, իհարկե։ Կարծում եմ, ինչ որ չափով համաձայն եմ, որ տարիքի հետ հնարավոր է այդ մոտեցումը փոխվի, բայց կարծում եմ, որ նաև դա մարդուց է կախված, որովհետև ցանկացած մարդ կարող է եւ 10 տարեկանում երազել, եւ 20 տարեկանում երազել, եւ 40 տարեկանում երազել, եւ կարծում եմ, որ ինչ չհեն մի խանգարի, կներես Շուշան ջան։ Եվ կարծում եմ, որ ինչ-ինչ երազանքներ կարող են դարձնել նաև նպատակներ հետագայի համար։ Եվ մեծ ժամանակում ոչ թե կարող ես ասել, որ դու երազում ես այդ ամենին հասնել, այլ դու օգտ նպատակ ես դրել քո առաջ, որպեսզի հասնես դրան, եւ դա նաեւ կարող է լինել քո երազանքը։ Շատ լավ։ Ես լիովին համաձայն եմ քեզ հետ։ Ես էլ համաձայն, ինչ որ չափով, որ իհարկե երազելը բան չի, այլ իհարկե պետք է երազել, բոլորն էլ ունեն երազանքներ։ Սակայն օրինակ, եթե ինչպես էստեղ ասում են, երազանքները չեն կարող օգնել ոչ անցյալ եւ ոչ էլ ապագայի մասին, իհարկե, եթե մենք հիմա օրինակ նստենք երազանք մեր ապագան փոխելու մասին, իհարկե ոչ մի բան չի էլ փոխվելու։ Քանի որ գործելա պետք նաեւ երազանքների համար։ Իսկ հիմիկվա երազանքները մեզ կարող են դառնալ նպատակներ մեզ համար եւ կարող են իրագործել Շատ լավ, այստեղ Հասմիկը տիկին, Հասմիկը ճիշտ նշեց, այո, օգնիր ինձ լինել այստեղ եւ հիմա, ընդունել այս րոպեն որպես ամենակարևորն ու գլխավորը, այսինքն գրացից եք սյուպերի, չի ենթադրում, որ ինքը դեմ է երազանքին, այլ ինքը ուղղակի ինքը առաջնությունը տալիս է պահին։ Այս հան որ պետք է, հա, շատերը կարող են երազել, բայց չգիտակցեն իրանք հիմա որ տեղում են կանգնած եւ ինչպես պետք է հասնեն իրանց երազանքին, ու դա էլ է շատ կարեւոր, որպեսզի գիտակցես այն ժամանակը, պահը, որտեղ որ դու ես պահին ապրում ես։ Այս ուտա գիտակցես ներկան, բայց նաև չմորանաս երազ, չդադարես երազել։ Որտեղ այս կոնկրետ ես Շուշանի ասացի հետ ամբողջովին համաձայն եմ, որ կթենին է, թե Շուշանն է, որ ասեց երազանքը հետագայում կարող է դառնալ նպատակ։ Իս նպատակ արդեն գիտենք, որ լուրջ է ու միշտ ընդհանրապես մարդիկ հասնում են իրենց նպատակին ցանկացած ճանապարով, ու միգուցե դա ճիշտն է, որ պետք է երազել, որպեսզի ի վերջո հասնեն երազանքին, դարձնեն այն նպատակ։ Այո, այո, եւ այստեղ շատ կարեւոր է հենց այս ազգի, որովհետեւ ընկնել երազանքի ետևից եւ պահը կորցնել, չապրել ռոպեով, չապրել այսօրով
Դա իրոք ինքնասպանության պես մի բան կլինի։ Որովհետև երազանքին էլ պետք է գիտակցաբար հասնել։ Կարող կան մարդիկ, ովքեր ուղակ միայն երազում են ու չեն գործում։ Նրանք երազում են ու ասում են, որ իրենց երազանքը կկատարվի, բայց դա կարող է լինել փոքր տարիքում։ Իհարկե փոքր տարիքում այդ վիճելի չէ, քանի որ բոլորս փոքր տարիքում շատ անհավանական, որովհետև իմ համար ամեն ինչ անհավանական, բայց էլի ինչ-որ կախարդական բաներ են երազում, եւ հիմա էլ դա կարող է լինել կախարդական, բայց հիմա ավելի կարևոր է երազանքի երազելու հետ միաժամանակ նաեւ գործել, որպեսզի հասնել երազանքին կամ նպատակին։ Այո, շատ լավ։ Գիտեք, նաեւ ուզում եմ կներեք, մի բան ավելացնեմ նաեւ։ Այո, համեցեք։ Որ շատ հաճախ լինում է մեր կյանքում պահեր, երբ որ նստում ենք ու սկսում ենք խոսել ինչ որ մեր կյանքի երջանիկ պահերից, ասում ենք, «Բայց հիշում եք այն ժամանակ, որ այս երջանիկ պահը մենք ունեցանք, երբ որ ընտանիքով ենք կամ երբ որ մեր սիրած մարդու կողքին ենք»։ Բայց հենց այդ պահին, երբ որ մենք այդ զգացումը ունենում ենք, մենք շատ հաճախ չենք կարողանում գնահատել այդ։ Չենք կարողանում հատել, որ մենք հենց այսօր երջանիկ ենք, կոնկրետ հենց այս պահին։ Ես շատ երջանիկ եմ, որ ունեմ հնարավորություն քննարկելու եւ վերլուծելու այս ամեն ինչը մի դասարանի հետ, որտեղ ոչ մեկին չեմ էլ ճանաչում։ Պահի գնահատելու մասին եմ ուզում խոսել, որ մենք հենց այն ամեն մի ակնթարթը, որ ապրում ենք, կարողանանք գնահատել եւ երջանիկ լինել։ Եվ հետո կուզենայի շարունակել Աննային Էքզյուպերիի կարևորությունը այստեղ եւ հիմա։ Այո, մենք հաճախ տրվում ենք մեր երազանքներին պատկերացնելով ինչ որ վեհ-վեհ բաներ, բայց մոռանում ենք գնահատել այստեղ եւ հիմա պահը, ինչքան հրաշք է մեր այս օրը, մեր այս ժամը, մեր ներկան, որը մենք ապրում ենք։ Այսա պիտի սարքենք մեր համար հրաշք ու երազանք։ Ազնա, որտեղ մենք ապրում ենք։ Հա, համաձայն եմ ամբողջովին, քանի որ շատ մարդիկ կան, ովքեր իսկապես հիշում են իրենց երջանիկ պահերը, բայց չեն գիտակցում, որ հենց այս պահին էլ իրենք երջանիկ են, թեկուզ հենց այն պատճառով, որ իրենք հիշում են, թե ինչքան երջանիկ են իրենք եղել։ Եվ հիմա շատ բոլորը շատ գնահատելու բանն են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր շատ քիչ բան ունեն, չգիտեմ, քիչ հարազատներ ունեն, բայց նրանք էլ ունեն, քանի որ իսկ մենք ամբողջովին շատ գնահատելու բանն ենք, եւ ամեն պահը մեզ համար երջանկություն է, իսկ շատերը դա չեն գնահատում ու չեն նկատում։ Ես նույնպես անգամ մի պարզ օրինակ բերել, որ երևի մեկ ամիս առաջ մենք անգամ չենք էլ պատկերացնի, որ կարող է վիրուսը այս իրավիճակին հասցնել, մենք կարող ենք ազատ դուրս գալ, անգամ չենք էլ մտածում, որ կարող ենք տնից դուրս գալու սահմանափակում ունենալ, եւ այդ պահին էլ մենք չենք գնահատում այն, ինչ ունենք, իսկ հիմա մենք հիշում ենք, թե ինչպես էինք օրինակ տանից մեկ ամիս առաջ ազատ հանգիստ դուրս գալիս, գնում դասի կամ գալիս դպրոց կամ ահա ման գալիս մեզ համար, այսինքն ամեն պահը պիտի գնահատել, քանի որ չգիտես վախը ինչ կարող է լինել։ Այո, բայց նաև ասեմ, որ ամեն պահի մեջ պետք է լավը տեսնել։ Օրինակ հիմա, օրինակ հիմա, նույնիսկ հիմա շատ բարձ օրինակա, որ հիմա պետք է լավը տեսնել, որովհետև շատ վատ պահեր կարող են լինել կյանքում, եւ այդպես ոչ թե պետք է հուսահատվել եւ երանի տալ այն ժամանակին, երբ դուք երջանիկ եք եւ ամեն ինչ լավ է, այլ պետք է ուղղակի լավը տեսնել եւ վստահ լինել, որ ամեն ինչ էլի լավ կլինի, ինչպես այն ժամանակ, երբ դուք հիշում եք այդ ամեն ինչը։ Շատ լավ, հնարավորություն տանք մյուսներին էլ։ Տիկին, կարող եմ խոսել։ Համեցեք իհարկե։ Ինձ թվում է մենք ուղղակի պետք է հիմա մի փոքր գնահատենք մեր ունեցածը եւ հասկանանք, որ հիմա էլ ինչ որ մենք անում ենք, դա արդեն շատ մեծ բան է, որովհետեւ շատերը չեն կարողանում քայլել, խոսել, լսել, չունեն ծնողներ, իսկ մենք հիմա ունենք այդ կենտրոնացած են կորոնավիրուսի վրա, մոռանալով, որ ավելի կարևոր բաներ կան, որոնց մենք արժանացել ենք, ու կորոնայի հետ էլ, որ հիմա երևի արդեն Դավիթ շոկոլադը կվերես։ Հիմա բոլորը կսկսեն գնահատել իրանց կյանքը նախկինում, երբ որ չէին գնահատում այն, ինչ ունեին։ Այո։ Հա, կբերեմ։ Համեցեք։
Միսները ով է ուզում խոսել։ Ալինա, Զաթին է, Միլենա, հայտեք։ Այո, համեցեք, Տիգրան, դու ես։ Այո։ Համեցիր, Տիգրան ջան։ Իմ կարծիքով նա ցանկանում է ճիշտ ապրել իր ողջ կյանքը։ Լավ, շնորհակալություն։ Մյուսները ով ասելիք ունի։ Տիկին Մարիետ Սաթինեն ասում է, որ ձայնը չի լսվում իրա։ Չի լսվում։ Իր մոտից ինքը պետք է ինչ որ բան անի։ Տիգուրիգուս։ Տիկին Մարիետ, ես ասելիք չունեմ, ուղղակի կասեմ, որ համաձայն եմ Շուշանի հետ, որ պետք է լավատես լինել ու գնահատել ամեն ինչ, ինչ որ մենք ունենք։ Շատ լավ։ Այո, Տիկին Մարիետ, իրենք բոլորը ճիշտ ասացին, ու արդեն էլ բան չկա ասելու։ Ամեն ինչ ասացին։ Հիմա եկեք հատված առ հատված կարդանք, տեսնենք ով ինչպես է հասկանում։ Առաջին հատվածը ով է կարդում, համեցեք։ Ես կարեմ կարդանք։ Մի ռոպե։ Ահենց։ Փոքր քայլերի արվեստը։ Աստված իմ, ես չեմ խնդրում հրաշքներ և տեսիլքներ, ես խնդրում եմ ուժ, ամեն օրվա համար։ Սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստին, դարձրու ինձ հետևողական և պատրաստական, որպեսի օրվա միապաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնեմ բացահայտումների և փորձի առջև, որոնք ինձ կհուզեն։ Շատ լավ։ Այս հատվածի մասին Կարինե ինչ կասես։ Հատվածի, այսինքն ինչ ասեմ, դուք իմանում եք իմ կարծիքը, թե ինչի մասին եմ ասում։ Ինչպես հասկացար։ Փոքրիկ քայլերի արվեստը ինչպես ես հասկանում։ Փոքրիկ քայլերի նշանակում օրվա միապաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնել բացահայտումների և փորձի առջև։ Ոնց բացատրես։ Ոնց բացատրեմ, դուք իմանում եք, այսինքն օրվա, ինձ թվում է ես այս հատվածը մի քիչ սխալ եմ հասկացել, գնի ես խոսք փոխանցեմ ուրիշին, հետո վերջում տեսնեմ, որովհետև ինձ թվում է իսկապես սխալ եմ հասկացել, հա։ Համեցեք, ով է ուզում հատվածի մասին խոսել։ Ես։ Համեցեք, Շուշան, դու ես։ Ահա։ Այո։ Կարծ այս հատվածը մի քիչ սենց խապուսի կա, սենց կոնկրետ մի անգամ կարդալով չես հասկանում ինքը կոնկրետ ինչ նկատի ունի, բայց ինձ թվաց, որ նկատի ունի, այսինքն ժամանակի հետ խնդիր, այսինքն ասում եմ օգնիր ինձ բացահայտելու, չէ, օգնիր ինձ օրվա միապաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնեմ բացահայտումների և փորձի առջև, որոնք ինձ կհուզեն։ Այսինքն կյանքի մեջ հասկանալ ճիշտ ժամանակը, երբ է գալիս ժամանակը բացահայտելու ինչ որ բան կամ ինչ որ բանի առջև կանգնելու և շարունակելու։ Ես այդպես եմ հասկանում։ Լավ, իսկ մենք բար, երբ մենք ինչ որ կարևոր բան ենք բաց թողում, իսկ նա ցանկանում էր, որպեսզի ճիշտ ժամանակին կարողանար այդ բացահայտումները կատարել եւ բաց չթողեր այդ պահը։ Ահա, ինքը այնտեղ էլ աշխատել։ Թե բաց թողնելու մասին ինքը հետո է ասում, բայց նա բաց թողնելու մասին չի։ Դե ամեն դեպքում ասում է ճիշտ ժամանակին կանգնեմ։ Չէ, ինձ թվում է, որ բան կապ ունի։ Դա շարունակություն է, ճիշտ ժամանակին կանգնեմ բացահայտումների եւ փորձի առջև։ Իսկ ինքը փորձում է, հուզել, այսինքն դե ճիգտեք։ Այսինքն դա ժամանակի հարցերի, հա դիկին մարդ։ Խնդրում եմ ճիշտ ժամանակը։ Գտել ճիշտ լուծումը, հա, խնդիրների ու առաջադրանք։ Այդ Տիգրանը այնտեղից հուշեց իր կարծիքը, ասաց, Տիգրան կրկնիր, խնդրում եմ։ Իմ կարծիքով պահը չկորցրեց։ Պահը չկորցնել։ Պահը չկորցնում, այսինքն ճիշտ ժամանակը գտնելու։ Ահա, չէ, պահը ուղղակի չկորցնեն, հենց դա է, ուղիղ պահը։ Ինչու՞ միապաղաղությունների, ինչու՞ միապաղաղ օրվա մեջ։ Որովհետև այս բարի անհրաժեշտությունը բացատրեք, ինչու՞ է օգտագործում միապաղաղ բառը օրվա համար։ Ինքը կյանքի նույն ձևի շարունակական լինելու մասին է ինձ թվում, ասում թիկի մեր, որ անընդհատ նույն ձևի է ամեն ինչ լինում, այսինքն օրվա ընթացքում հանդիպում ենք նույն խնդիրները, հա, նույն ձևի լուծում դրանք, դրա համար ինքը ասում է,
միապաղաղություն։ Մտածելով դա է դա ինքը։ Լավ, այսինքն որվա միապաղաղություն կրկնվող այդ կենցաղի մեջ։ Հա, կենցաղուին կենցաղային խնդիրներն է ասում, անդադ ամենօր նույն խնդիրները, նույն ձևը, նույն բանը։ Շատ լավ։ Հակառակ դեպքում կնկատես, որ ընդամենը մի օր ես ապրել, ոնց որ հիմա, որ փորձում ենք մի կերպ մեզ զբաղացնենք։ Լավ, Հայկ, Պետրոսյան, Հայկ, ես էլ, հա, ուզում էի բանը, Ֆեյնը ասեցիք, որ գրածը սովորեցրու ինձ փոքր քայլերի արվեստը, իմ կարծիքով Էքզյուպերին ուզում է ասի, ինձ սովորեցրու, որ ես իմ նպատակներին հասնեմ ապահով փոքր քայլերով, քան մեծ քայլերով, բայց անապահով ու ոչ ճիշտ քայլերով, ոչ ճիշտ ճանապարհով։ Հայկ, ինչու է ասում սովորեցրու փոքրիկ քայլերի արվեստը, արվեստ բառը ինչով է պայմանավորված, ինչու է փոքրիկ քայլեր անելը դժվար, դա արվեստի նման մի բան է։ Որովհետև շատ մարդիկ կան, որ ուզում են իրենց նպատակներին արագ հասնեն, ամեն ճանապարհը ընտրում են։ Լավ, այսինքն մարդիկ են ճանապարհը, բայց գետակի մասին շատ նման է այս հատվածը, որ գետակը շտապեց, այսինքն ինքը ուրիշի օգնության դիմեց, ուրիշի շնորհիվ հասավ իր նպատակին, բայց այստեղ այս փոքր քայլերի արվեստը նշանակում է, որ դու քո ուժերով, թեկուզ եւ դանդաղ, բայց միևնույն է դու քեզանով հասնես քո նպատակին։ Այո, համաձայն եմ, քանի որ շատերը իրենց նպատակներին փորձում են արագ ու հեշտ ձևով հասնել, բայց ու այստեղ հենց ինքան սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստը, որպեսզի ճիշտ ձևով գնա, նույնիսկ փոքրիկ քայլերով։ Ահա, իմ կարծիքով, դուք եմ այսքան քայլեր քայլ հասնել իր նպատակին, հա, թեկուզ եւ բարդ ճանապարհով։ Հենց բարդ ճանապարհով։ Հա, բարդ ճանապարհով, բայց քայլեր քայլ։ Քրիկ քայլեր անել այդքան հեշտ չի, տեսեք, հաջորդ նախադասության մեջ կա, դրա համար հետևողականություն, պատրաստակամություն, ուժ է պետք, որ մարդը փոքրիկ քայլեր անի եւ առաջ շարժվի։ Իհարկե բոլորը ուզում են թրիչքաձև հասնել։ Բայց այդպես չի լինում, ու այդպես իրական այդպես չի լինում, եւ մարդիկ հիմնականում հաղթվում են։ Տիկին Հասմիկ, տիկին Աննա, գիտեք, այստեղ շատ կարեւոր է, միգես, որ աղոթքնելը, ասում փոքրիկ քայլերի արվեստը, այո, մեր նպատակները, մեր ապրելը, մեր իրագործելը, արարելը, ամբողջը թաքնված է հենց այդ փոքրիկ քայլերի մեջ, ինչքանով ենք մենք պատրաստված, ինչքանով մենք ունենք համբերություն, ինչքանով պատրաստական, հետևողական ենք, ինչքանով ենք կարում տեսնել լավը, դրականը, գտնել, արարելը, ստեղծելը, տեսեք, սա ամբողջ մի իմաստություն է թաքնված այս փոքրիկ քայլերի մեջ, որով մենք պիտի պատրաստ լինենք ապրելու ու արարելու, ստեղծելու համար։ Ու փոքրիկ քայլերով հասնելու մեր նպատակներին։ Այո, պատրաստ լինելու, որ մեզ հանկարծ կարող են հանդիպել, ասենք, խոչընդոտներ, փորձություններ, մենք պետք է այդ ամենին դիմադրենք, պատրաստ լինենք այդ ամենին դիմադրելու եւ հասնենք մեր ուժերով։ Շան մի հատ PlayStation-ի դիսկը բեր։ Արա վայ միացրած, արա հորը։ Որովհետև մեծ քայլերի դեպքում ավելի մեծ հավանականություն կա սայթակելու, իսկ փոքր քայլերի դեպքում ավելի կենտրոնացած ես նայում ու հասկանում ամեն արարքը դու ինչ պիտի անես։ Լավ, միսները, Կարեն Խադիշյան։ Կարեն, չես լսում մեզ։ Թերեզա։ Հա, տիկին Մարիդ, ես երեխեք արդեն ամեն ինչ ասեցին, ես էլ եմ տենց մտածում, այս հատվածը հենց դրա մասին էր, որ պետք է ոնց որ քո նպատակին հասնես փոքր քայլերով, որովհետև միանգամից չես կարող, էլի, քո ճանապարհին կանդիպեն ոնց որ դժվարություններ, եւ դու պետք է հաղթարելով այդ ամենը փոքր քայլերով հասնես քո նպատակին։ Շատ լավ, մյուս հատվածը կարդանք, Թիլա, կարդա, խնդրում եմ։ Thank you.
Ո՞վ է պատրաստ կարդալու, խնդրեմ կարդացեք։ Ես կարող եմ կարդալ։ Համեցեք։ Համեցիր։ Սովորեցրու ինձ ճշգրիտ տնօրինել իմ կյանքի ժամանակը, նվիրիր ինձ ներքին ձայն, որպեսզի առանձնացնեմ այն, ինչ պետք է անել առաջին և ապա երկրորդ հերթին։ Շատ լավ։ Ասեմ տիկին մայդ ինչպես հասկանում։ Համեցիր։ Դեմ։ Նա ցանկանում էր սովորել ոնց որ ճիշտ տնօրինել ժամանակը, այսինքն ինչպես անցյալ հատվածում կարդացինք, պետք է ժամանակը ոնց որ մտքերս խառնվել։ Ժամանակ, ճիշտ ժամանակը գտնել ու աստիճանը բար օգտագործել ժամանակը։ Ճիշտ օգտագործել ժամանակը։ Ոչ թե աստիճանը բար, այլ ճիշտ ժամանակին հասկանալ քո ճանապարհին։ Բաս պահը չկորցնել։ Մետել կա, հա, ինչպես անցյալ հատվածում քննարկեցինք։ Ես խնդրում եմ ուշադրություն։ Այո, համեցեք։ Այսինքն ուշադրություն դարձնեք, ինչ պետք է անել, նվիրի ներքին ձայն, որպեսզի առանձնացնեմ այն, ինչ պետք է անել առաջին։ Այսինքն նա ցանկանում էր հասկանալ, այսինքն ճիշտ է, ինչն է սխալը իր կյանքում։ Այսինքն ինքը իր մեջ հասկանա, թե որ ուղին ավել ճիշտ, որ ինչը պետք է առաջին հերթին անել, եւ պետք չէ շտապել անել միանգամից երկրորդ քայլը։ Լավ, ուրիշ կարծիքներ։ Խնդրում եմ ավելի ակտիվ գոր։ Խնդրեմ, Ասիա ուզում ես ասել, խնդրեմ։ Հա, իմ կարծիքով այս հատվածի մասն այն էր, որ կյանքում ինքը ուզում էր ամեն ինչ ժամանակին անել, որ առաջ չընկնել կամ հետ չընկնել, ամեն ինչ ժամանակին անել ու ճիշտ։ Լավ, այլ կարծիքներ։ Փորձեմ ես ներկայացնել Տիկի մայր։ Ընդհանրապես այս նույն խոսքը տարբերիր առաջնահերթը երկրորդ հերթից, ընդհանրապես ինձ ծնողներն են միշտ ինձ ասում, քանի որ ես ընդհանրապես սիրում եմ իմ առօրյայում ամեն ինչ իրար խառնել, երկրորդականը անել առաջինը, հետո բողոքել, որ մոռացել եմ այն մեկը անել, ու ընդհանրապես կոնկրետ այս դեպքում կոնկրետ ես իմ մասին չասեմ, նպատակին հասնելու գլխավոր կետերից մեկը, որ ճիշտ հերթականությամբ անես գործողությունները։ Չէ, ոչ, այսինքն չշտապես ու ճիշտ հերթականությամբ անես, դրա համար ինքը խնդրում է ներքին ձայնին, որպեսզի կարողանա ինքը կողմնորոշվել, թե որն է ամենակարևորը, որը կարելի անել մի քիչ ավելի ուշ ու երկրորդական, որտեվ դա հենց ամենակարևոր կետերից մեկն է։ Հա, ու ես դա չեմ հասկացել։ Դա մ ասում տնօրինել իմ կյանքի ժամանակը, որովհետև ժամանակը պետք է օգտագործել պիտանի, ինձ պիտանի օգտագործելն էլ ունի գիտակցաբար։ Իդի պետք է լինի գիտակցաբար ու հերթականությամբ։ Շնորհակալություն։ Լավ։ Ես հասկանալ եմ, թե ինչն է այդ պահին ամենակարևորը իր համար։ Եվ առաջնահերթ դա անել։ Լավ։ Այսինքն, եթե կարելի է ես միանամ, մենք կարող ենք ներքին ձայնը ես իմաստություն ձևակերպել, որ ինքը խնդրում է իմաստություն, որպեսզի հասկանար ինչպես անել, ինչպես ճիշտ տնօրինել իր ժամանակը, ինչպես ճիշտ իր առաջի ու երկրորդ քայլը անել։ Ներքին քայլը նաև, այո, մեր զգացողություններն է, մեր իմաստությունն է, որ մենք կարողանանք մեր հետագա քայլերը, փոքրիկ քայլերը անել։ Այդպես նաև շատ կարևոր է այս հատվածը, որովհետև երբ որ մենք կարողանում ենք հենց այդ ժամանակ տնօրինել եւ առաջնային, երկրորդային հարցերը կարգավորել մեր օրվա մեջ, մեր կյանքում, դա նաև կառուցում է մեր ապագան։ Դրա համար ես շատ կարևորում եմ այս հատվածը, որ բոլորիս դա այն իմաստություն, որ կարողանանք մեր օրը պլանավորել առաջնային եւ երկրորդային խնդիրների եւ հարցերի հետ կապված։ Եվ այս ամեն ինչը կարգավորելով մենք ունենում ենք մեր վաղվա օրը շատ ավելի հեշտ, հարթ, չգիտեմ, շատ ավելի պլանավորված ապագա։ Այո, շնորհակալություն։ Հաջորդ հատվածը խնդրում եմ կարդացեք, ով է կարդում։ Ես կարդամ։ Ես կարդամ։ Գոր, դու ես։ Չէ, ես եմ, Տիկի Մարետ։ Հայկ ջան, դու ես, կարդա։ Խնդրում եմ քեզանից չափավորություն եւ զսպացություն, որպես իմ կյանքի ընթացքում չթրչեմ եւ չսղամ, այլ կարողանամ ձգել իմ օրը։ Օրվա ընթացքում
կարողանամ տեսնել բարձունքներն ու հեռուները։ Շատ լավ, Հայկ ջան, ինչպես ես հասկանում։ Տիկին մայր, թողուշի պատասխան մետ արակ միտքը սևակերպեմ ասեմ։ Ես ասեմ, Տիկին մայր։ Համեցեք։ Այստեղ հենց են մեր քննարկածի մասին է խոսում, այսինքն համբերատար լինել, փոքր քայլերով առաջ գնալ, ասում եմ չթրչամ ու չսողամ, այսինքն մեծ քայլերով չառաջանամ ու ընդհակառակը կարողանամ համբերել ու ճիշտ փոքր-փոքր քայլերով գնալ առաջ։ Այստեղ ասում եմ չթրչամ եւ չսողամ։ Այստեղ ինքը հավասարակշռություն է ցանկանում, որպեսզի ոչ շատ արագ եւ մեծ քայլերով գնա, ոչ էլ շատ դանդաղ եւ փոքր քայլերով։ Ահա, չափավորություն, չէ՞, ինչպես ինքն է ասում։ Ահա, ահա։ Ուզում եմ ասել՝ միշտ չափավորություն եւ զսպվածություն։ Ահա։ Ես գիտեք, ես հատվածը հասկացա, որ կյանքի ճիշտ ճանապարհը ընտրի։ Ամբողջ բանն է այդ իմաստով, որ կյանքի ճիշտ ճանապարհն է պետք ընտրել։ Բանը, այս հատվածով ուզում էր ավելի շատ ասել, որ ինքը ուզում է ապրի որպես իրական մարդ, ոչ թե թռչել իր երազանքների հետևից։ Լավ, լավ, Հայկ, ինչպես ես հասկանում այս հատվածը, կարողանամ ծրագրել իմ օրը օրվա ընթացքում։ Կարողանամ տեսնել բարձունքներն ու հեռուները։ Իմ կարծիքով կարողանամ ծրագրել իմ օրը օրվա ընթացքում։ Այսինքն ինքը արագ կարողանար կողմնորոշվել ներքին ձայնով, որ կարողանար շուտ կողմնորոշվել օրվա ընթացքում, եթե ինչ-որ բան սխալ աներ, կարողանար կողմնորոշվել ու փոխել իր ծրագիրը, այսպես կարելի ասել։ Լավ, կարողանալ տեսնել բարձունքներն ու հեռուները։ Այսինքն կարողանար տարբերել այդ ամեն ինչը եւ տեսնել այդ ամեն ինչը, որպեսզի ճիշտ գնար դեպի դա։ Լավ, ցիկներ, խնդրեմ։ Միուսները, Գրիշա ջան, դու կարդացել ես գոր, չեք մասնակցում։ Կարդացել եմ, Տիկին մայր։ Խնդրեմ, ինչ կասես, Գրիշա ջան։ Լսեցիր հատվածը, Գրիշ։ Հա, լսեցի, Տիկին մայր, չգիտեմ ինչ բոլորի հարցը։ Դու ավելացնելու բան չունես, Գրիշ։ Չէ, Տիկին մայր։ Լավ։ Միշտերը Գոր ջան, լսենք քեզ։ Գոր։ Խադիշան Կարենը չմիացավ մեզ։ Շատ լավ, այլ կարծիքներ հատվածի մասին։ Խնդրում եմ քեզ նիշ չափավորություն եւ զսպվածություն, որպեսզի իմ կյանքի ընթացքում չթրչեմ եւ չսողամ, այլ կարողանամ ծրագրել, այսինքն ոչ թե թրչեմ եւ սողամ, այլ կարողանամ ծրագրել իմ օրը։ Այս թրչեմը ավելի շատ վերևներում լինելու, երազանքների հետևից գնալու հետ է, չէ՞ կապվում, այսինքն հակադրում է։ Այո, նաև կարծում եմ, որ այդ արագ գնալուց այդ նկարագրում նաև, նաև այդ երկնքում լինելու եւ նաև արագ շարժվելու։ Ես եւ չսողալ, այլ կարողանալ ծրագրել սողալը հավասարակշռություն։ Լավ, իմացկունություն։ Տիկին մայր, ես ավելի շատ հասկանում եմ այդ չափավորվածության հետ կապված, որ ոչ մեկից ոչ չեմ բացել, ոչ լինեմ ցածր, այլ լինեմ ճիշտ մակարդակի վրա։ Մարդկանց հետ էի ուզում համեմատել իրենց, այստեղ կա համեմատություն մարդկանց հետ։ Ոչ։ Կյանքի ընթացքում չթրչեմ եւ չսողամ, այլ կարողանամ ծրագրել օրը։ Տեսեք, այլ բառը կա այստեղ, այլ կապը կա, շախ կապը։ Ոչ թե թրչեմ եւ սողամ, այլ ծրագրեմ օրս։
այլ, այո, ոչ թե թրչեմ եւ սողամ, այլ ծրագրեմ օրը, այսինքն փոքր քայլերով ես իմ օրը ծրագրեմ, ոչ թե վերևներով գնամ կամ շատ ներքևներով, այլ ռեալ իրական կյանքի մեջ լինեմ, օրվա ընթացքում լինեմ կյանքի մեջ, կարողանամ ծրագրավորել եւ միևնույն ժամանակ կարողանամ տեսնել բարձունքներն ու հեռուները։ Լավ, հաջորդ հատվածը ով է կարդում։ Ես կարդամ։ Տիկին Աննա, Տիկին Հասմիկ, ունեիք ասելու բան հատվածի հետ կապված, համեցեք։ Համեցեք, սիրով լսում ձեզ։ Գիտեք, նաև ստեղ ես շատ կարևորում եմ այդ չափի զգացողությունը, որովհետև շատ հաճախ, երբ որ մարդ կորցնում է այդ չափի զգացողությունը, դա շատ սխալների կարող է տանել։ Եվ հենց այս չափի զգացողությունն է, որ մեզ օգնում է նաև չթռնել եւ չսողալ։ Այո։ Ես կարևորում եմ նաև այդ զգացողությունը եւ զուսպ լինելը եւ այդ սողալու իմաստն էլ մի փոքր կուզենամ, որ այս մասին էլ մենք մտածենք, որ նաև ստեղ մեզ ամեն անգամ ոնց որ մեզ զգուշացնի, այն որ մենք մարդ ենք, մարդու կերպարի մեջ կարողանանք մեր օրը եւ կյանքի ընթացքը շարունակել։ Ես սենց կվերլուծեի։ Այստեղ ես ակի կուզենայի անդրադառնալ, կարողանամ տեսնել բարձրունքներն ու հեռուները, որը ամենակարևոր հաղորդագրություններից էր մեզ, այո, այս ամեն ինչի մեկտեղ դեռ մենք կարողանանք տեսնենք մեր ապագան, մենք տեսնում ենք, մենք ուր ենք քայլում, այ այս բարձրունքներն ու հեռուները ես ընկալում եմ որպես մեր ապագան, այն ինչի համար մենք փոքր քայլերով փորձում ենք քայլել։ Այո, կարևորել օրը, օրվա մեջ ծրագրավորել ամեն ինչ, չէ՞, եւ տեսնել, այո, հեռուները։ Այո, այդ հնարավորությունն է տալու մեզ տեսնելու մեր բարձրունքներն ու հեռուները։ Մի բան ավելացնեմ փոքր քայլերի արվեստի մասին։ Համեցիր, հայ։ Իմ նաև իմ կարծիքով ուզում եմ ասել, որ այդ փոքր քայլերից սկսում են մեծ հաջողությունները, այդ է արվեստի իմաստը։ Այո, այո։ Այո, փոքր հետևողական, չէ, ինչպես ասում է ինքը, հաստատասամ, եւ նույն ժամանակ չափավորության եւ զսպվածության մեջ արվող քայլեր։ Ճիշտ է, հայ։ Այո։ Շնորհակալություն։ Մյուս հատվածը ով է կարդալու։ Ես կարդամ։ Համեցեք, համեցեք, ով չի կարդացել, ով չի խոսել։ Շուշ, ես կարդամ, դե դու։ Ահա, կարդամ։ Օգնել ինձ հասկանալ, որ երազանքները չեն կարող օգնել, ոչ անցյալի եւ ոչ էլ ապագայի մասին երազանքները։ Օգնել ինձ լինել այստեղ եւ հիմա, ընդունել այն ժոպեն, որը ամենակարևորն ու գլխավորը։ Այս ժոպեն որպես ամենակարևորն ու գլխավորը։ Այս մասին խոսեցինք, չէ՞, սկզբում խոսեցինք։ Այո, այս մասին խոսեցինք արդեն։ Մյուս հատվածը Լիլիթ, Ասիա, Սաթինե, Գոր, Դարիկ Ստեփանյան, Սյուզի, կարդացեք, ակտիվ ավելի։ Կարդամ Տիկին մեր, Տիկին մեր, կարդալին, կարդա, խնդրեմ։ Պահպանիր ինձ այս միամիտ հավատից, որ այս կյանքում ամեն ինչ պետք է հարթ լինի, տուր ինձ հստակ գիտակցություն։ Գիտակցություն, որ դժվարությունները, ցախողումները, պարտությունները եւ անհաջողությունները միայն կյանքի բնական բաղադրիչ մասն են, որան շնորհիվ մենք աճում ենք ու հասունանում։ Շատ լավ, խնդրեմ Լիլիթ, քո կարծիքը։ Ինձ թվում է Տիկին Մայր, որ ստեղ ինքը ուզում ասի, որ այդ բոլոր այդ ամեն ինչը, դժվարությունները, ցախողումները մեր կյանքի մի մասն է ու մենք հենց դրան շնորհիվ ենք կարողանում ապրել, հասկանալ այն ամեն ինչ, ինչ մեր հետ կատարվում է։ Շատ լավ։ Ես մենք հենց սխալների վրա ենք սովորում։ Ինչի վրա։ Այսինքն, այո։ Այստեղ նաև մի հատված եմ ուզում շեշտեմ, պահպանիր ինձ այն միամիտ հավատից, որ այս կյանքում ամեն ինչ պետք է հարթ լինի։ Ես էլ եմ ասում, այսինքն, իսկապես շատ է, մենք սկզբում շատ ենք մտածում, որ մենք շատ հարթ ճանապարով հեշտ հասնելու ենք այն ամեն ինչին, ինչին ցկտում ենք, բայց հենց այդ ասում, օգնիր ինձ հասկանալ, որ իսկապես այդ տեն չի, որ ճանապարհը իրականում շատ խորթուբորդ է ու մենք շատ դժվարությունների մեջ ով ենք անցնելու ցանկացած ցկտումին հասնելու համար։ Շատ լավ։ Միամիտ հավատը հասկանալի է, որ ամեն ինչ իդեալական չէ։
չի կարող ուղղակի լինել, ցանկացած ճանապարհի էլ կհանդիպեն դժվարություններ, փորձություններ, որոնք մենք ամեն ձև պետք է դրա համար է, հա, թե ներասնեն, ներասնեն հաստատակին, թե չկանգնենք։ Դրա համար էլ հենց ինքը դրա համար է։ Դեմ այս խնդրում է ինքը գիտակցություն, որպեսզի կարողանա հաղթահարել ծախողումներ ու գիտակցի, որ դրանք նորմալ են, դրանք միշտ է կլինեն, դրանք նորմալ են ու հետ չկանգնեն կարծ։ Եթե դու այդ փորձությունները անցնես առանց դժվարության, ինքը քո համար չի համարվի կյանքի փորձություն, կհամարվի ինչ-որ բարդ ճանապարհ, որը մինչև դու ուղակի անցնում ես, դու իրանից ոչ մի օգուտ միտք չես քաղում։ Նաև այստեղ այն բաննա հետաքրքիր, այսինքն ճիշտ, որ ինքը ոչ թե խնդրում է, օրինակ, իր ճանապարհը հարթ դարձնել, ինքը ոչ թե խնդրում է ավելի հեշտ ճանապարհով հասնել, այլ ինքը ուղղակի խնդրում է գիտակցություն, որ ինքը հասկանա, որ ինքը կարողանա այդ ամեն ինչը հաղթահարել եւ գիտակցի, որ այդ ամեն ինչը հարթ չի անցնելու, որ այդ ամեն ինչը լինի։ Հա, այսինքն որ գիտակցի այդ կյանքի ճիշտ փորձությունները, ինչպիսին են իրենք իրականում լինում։ Բնական ընթացքն է կյանքի։ Բնական քո նպատակին հասնելու ճանապարհի բնական ընթացքը։ Բնական բաները։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Հաջորդ հատվածը ով է կարդում։ Ո՞նց։ Ես կարդամ։ Այո։ Հիշեցրու ինձ, որ հաճախ սիրտը վիճում է բանականության հետ։ Անհրաժեշտ պահին ուղարկիր ինչ-որ մեկին ինձ մոտ, ով քաջություն կունենա ասել ինձ ճշմարտությունը, բայց ասել այն սիրելով։ Լավ։ Իշան ինչ ասես։ Այսպիսի հատված, որ քաջություն, հա, որ ինչ-որ մեկը ինձ կասի ճշմարտությունը այն սիրելով, մենք, ես հիշում եմ, որ այսպիսի հատված քննարկել ենք մի ստեղծագործություն կարդալով, հա, ինձ սուր են գալիս այսպիսի մարդիկ, հիշում եք, Տիկին Մայր, սուր են գալիս այնպիսի մարդիկ, ովքեր կարող են ասել իմ սխալները, ճշմարտությունը, բայց չնեղացնել, այսինքն իսկապես ցանկացած ժամանակ ձգտումին հասնելու համար ինչ-որ մեկի օգնությունը քեզ միշտ պետք է գալիս։ Անպայման։ Այո, նույնիսկ ոչ թե ասի ճշմարտությունը, եւ եթե սխալ ճանապարհի վրա ես, քեզ հետ պահի։ Ուրեմն ես ասեմ։ Իհարկե համեցի։ Ոնց որ հայտ բառը inspiring, ոնց որ պատերշկա։ Հա, պատի բան։ Ինսպայրինգը ոգևորելն է։ Հա, ոգևորել, ահա։ Այդ ամենամեծ օգնությունն է, որովհետև կարծում եմ այդ ընթացքում։ Տիկին Մարիա, հա։ Տիկին Մարիա, իսկ մենք հիմա քննարկելու ենք առաջին նախադասությունը, որ ասենք ինչ է թե հաճախ սիրտը վիճում է բանականության հետ։ Տիկին Մարիա, ես էլ հարց եմ, բանականություն ասելով ինքը նկատի ունի մարդու վարքը, թե ուղեղը։ Այսինքն որ նկատի ունի, որ սիրտը միշտ ուղեղի հետ հակասվում է, մարդու մտածելը կենտրոնի թե ինքը ճունիշ մի քնի ասելու։ Բանականություն դիտքը նկատի ունի, միտքը նկատի ունի։ Միտքը, հա։ Բանականությունը նկատի ունի։ Տիկին Մարիա, կարո՞ղ ես ասեմ հիմա։ Ամենից Տիգրան խնդրեմ։ Ավելովա ինքը ուզում է նկատի ունի, ինքը ասում է ավելովա դարը ճշմարիտ։ Այո, Տիգրան անջատվեց ձայնը։ Տիկին Մարիա, կարո՞ղ ես բանալ։ Ես ավելովա դարը ճշմարտությունը, քան թե քաղցր սուտը։ Լաբոր հատկացում է ինքը նկատի ունի։ Երեխե, աղմուկը որտեղից է գալիս, խնդրում եմ անջատեք, թող տանից աղմուկ չգա, հա, խանգարում է։ Տիկին Մարիա, կարող եմ ես խոսել։ Այո, համեցեք։
Ես այս հատվածից հիշեցի անխելք մարդու հեքիաթը, որ ինքն էլ իրան Աստված ճիշտ ուղիացույց տալիս, ինքան թե ասում է, ես գնում եմ Աստծո մոտ, ես գնում եմ Աստծո մոտ։ Այս հատվածով ինքը ուզում էր ասել, այնպես արա, որ հասկանամ, որ այդ ճիշտն է ու պետքա այդպես անեմ, որ հասկանամ ամբողջը։ Նորա, դու որ հատվածի վրա հիմնված ես այդպես ասում։ Վիճում է բանականության հետ։ Չէ, հաջորդը, որ Շուշանը կարդաց։ Շուշան, դու որը կարդացիր, ինձ մոտ անջատվեց, ես երևի չլսեցի, որ հատվածը կարդացիր։ Կարնեի խոսել։ Ճշմարտությունը ասել պատկերելով։ Հա, ճիշտ է հատվածը։ Ուղարկիր ինչ ինչ-որ մեկին ինձ մոտ օգաժություն ասել ինձ ճշմարտությունը։ Բայց ասել այս սիրելով, Նորա, ես չհասկացա դա հիմա մարդը։ Չէ, բայց դա քան էլ կապսին, եթե երևի դու ընդհանուր ես ուզում ասել, որ ինչ-որ չափով նմանություն կա, քանի որ անկախ մարդը կրկին Աստծո բաներ է խնդրում, բայց ինքը ճիշտ չի օգտագործում այդ ամեն ինչը։ Ա, ես հենց էդ էի ուզում ասել։ Հա, չէ, Նորա ջան, դա սրա հետ կապվում էր երևի։ Անհրաժեշտ պահին կտուի ուղարկիր որ մեկին ինձ մոտ օգտագործություն կունենա ասել ինձ ճշմարտությունը, բայց ասել այն սիրելով։ Հարցս հետևյալն է. ինչու է պետք ճշմարտությունը, ճշմարտությունը, ինչու կարելի է ճշմարտությունը ասել միայն այն մարդուն, ով քեզ սիրում է։ Ինչու է այդպիսի մեկին ուտում, ոչ թե ամեն մեկը ասի ճշմարտությունը։ Քանի որ հետև ճշմարտությունը ինքը հարգող մարդը քեզ ոնց որ քեզ ասել ճշմարտությունը ցավ կպատճառի, ոչ թե ինքը ցավ կպատճառի։ Ու իսկ սիրել այն մարդը, ով քեզ սիրում է, ով որ մենակ բարի է ցանկանում, ասելով ճշմարտությունը քեզ կօգնի, ոչ թե կանի վատություն։ Չէ՞ որ ճշմարտությունը ինքը կարող է տարբեր դեպքերում լինի նաև որպես վատություն, եւ որ դեպքերում որպես օգտակար խորհուրդ, ընկերական խորհուրդ։ Ու եթե դա ասում նա իրականն է, ինքը ասում է որպես խորհուրդ, որպես ընկերական խորհուրդ, ոչ թե որպես զատություն կամ ինչ-որ ճավացնելու մտադրությամբ։ Նա իրականն քո լավն է ուզում։ Իսկ ճշմարտությունը երբ է որ զատություն է դիտվում, Կարինե։ Օրինակ տարբեր դեպքերում դրական ոնց ասեմ, դիմա է, դինում են տենց օրինակներ, ինչ ասել մի քիչ։ Այսինքն որ օրինակ կարող է մի մարդ այնպես ներկայացնի ճշմարտ ճշմարտությունը, ես նկատի ունեմ, այնպես ներկայացնի ճշմարտությունը, որ իր այդ կողքի մարդուն ցավ պատճառի, այսինքն իր սխալը կամ իր ճանապարհը։ Իսկ կարող է նենց ասել, որ բան ցավ պատճառի, բայց այդ պատճառը ասում ինձ սիրելով ասի ճշմարտությունը, որպես ցավ չպատճառի եւ հակարակ օգնի։ Տիկին մայր, իսկ ինձ հատ հարց է ուզենայի ուղել դեր։ Տիկին, լսենք։ Ահա, երեսքան ես հարց ուզենայի ձեզ ուղել։ Իսկ ճշմարտություն, տեսեք, օգտագործություն կունենա ասել ինձ ճշմարտությունը։ Իսկ ինչ որակի մարդ տեսեք, ով օգտագործություն կունենա ասել ինձ ճշմարտությունը, ովքեր են հաճախ մեզ ասում ճշմարտությունը։ Մեր հարազատները, մոտիկ մարդիկ, հարազատները, ընկերները, կամ ու նաև այդ ճշմարտությունը ասելու համար քաջություն է պետք, չէ՞։ Միշտ որ մենք, բայց մենք ասում ենք ճշմարտություն, բայց հիմա կոնկրետ նշենք, որ ճշմարտությունը ի նկատի ունի սխալները ճանապարհին կամ ի՞նչ բան, որը կարող է ցավ պատճառել։ Տեսեք, այստեղ նորմալությունը մեզ ուղարկի ինձ մոտ այնպիսի մարդիկ, ովքեր քաջություն կունենան ասել ինձ ճշմարտությունը, բայց ասել այն սիրով, այսինքն մենք անկեղծ ու ազնիվ ու քաջ մարդկանցով շրջապատված լինենք, ովքեր մեզ ոչ թե կվատաբանեն, այլ կօգնեն մեզ սիրելով ու իրենց սիրելով ճիշտ ապրել, ճշմարտությունը տեսնելով։ Ճշմարտությունը, շնորհակալություն։ Ճշմարտությունը միշտ չէ որ քաղցրել լինում, նա բավականին հաճախ լինում է դառը, չէ՞։ Հիմա մենք որ դեպքում ենք կարողանում այդ դառը դեղահաբը ու տալ, երբ որ այն սիրելով է չէ տրվում։ Եթե մարդը հարացած քեզ ասում է ճշմարտությունը,
դու դրանից նեղանում ես, չէ՞, դա քեզ օգտակար չի լինում, չէ՞։ Կարևոր է այդ ճշմարտությունը ասողը սիրով ասել։ Այո, համեցեք։ Լսում եմ։ Բան, դու ինչ որ բան էիր ուզում ասել։ Տիկի մայր իշո մեկը ինձ անդհատ անջատումը ու դեի միկրոֆոնը անջատումը, չեմ կամ նորմեն լսել ձեզ։ Վահան ջան, ինձ թվում է ոչ մեկը հիմա չի կարող անջատել, որովհետև ես այնպես եմ արել, որ իրենք չկարողանան, չեք նկատում, որ ես վերջին մի քանի դասի ընթացքում չեն կարողանում այդպես խանգարել մեզ։ Բայց ստացվում է, Տիկի մայր, այդ ստացվում է, այդ ստացվում է։ Ինձ եւ ես 10 ընթացքում 7 անգամ անջատեցի։ Տիկին մայր, ես տենց չի հասկացա ինչի Այսինքն անջատել։ Այսինքն միկրոֆոնը դու կարող ես մյուսի անջատել։ Ես քեզ ամիտեղից հանել։ Ես փորձել եմ այնպես անել, որ այդ հնարավորությունը չունենան, բայց եթե ինչ որ մեկը դեռ ունի, ես նորից կնայեմ։ Որովհետև առաջին դասը անջատում ենք, անջատանում, հիմա կամ այլ անջատել մեջ իմաստել չկա։ Դա խանգարել է հիմա։ Ահա։ Վահան ջան, լսում ենք քեզ, հաճա։ Վահան։ Վահան, Վահան, կարող եք քեզ մոտ ինչ որ բան են, չի գիտես դրանց։ Չէ, իմ մոտ ամեն ինչ հավանալի է, պիտի մնի։ Վահան անջատվեց։ Հաուզում եմ ասել, որ հետո ով որ ուզում է խնդրել մաֆիա դարձնել ու այդ էլի Վահան ջան, մի քիչ բարձրի, ես չեմ լսում քեզ։ Վահան, հա, ատի, այո, Տիկի կամայի, լսում եմ, Վահան։ Ես ասում եմ, պատմվածքը կարդացել եմ, ես հասկացել եմ, որ ինքը ուզում է բարձրությունների հասնել։ Այո։ Մարդ դառնալ։ Լավ, մարդ բոլորին օգնել, ստացավիններ, ընկերասերիններ։ Ահա, շնորհակալություն։ Մեծա օգնի։ Այո, այո, շնորհակալություն, Վահան ջան։ Տիկի մարդ, համեցեք, այո։ Իմ կարծիքը, որ ասում եմ, ճշմարտություն օգնացին կունենա ասել ինչ ճշմարտությունը, բայց ասել այն սիրով, ես մտածում եմ, որ օրինակ կամ մարդիկ, որ ճշմարտությունը դիմաց երեսին միանգամից ասում են պարզ ուղիղ ու դիմաց այդ կամ սխալ են հակամից, եթե սիրով ես բացատրում իրան, այտենց կոպիտ ասում եմ միան ճշտամիները ու այն մարդիկ ու այն մարդկանց համային կոպիտ ասում, որ նրանք անհասկացողներ ու չեն հասկանում։ Ուզում էր ասել, ճշմարտությունը ամեն մարդու համար կարելի ասել մի տեղ կա ներկայացնելու։ Հայկ, ընդհանրապես դուք ուշադրություն դարձրել եք, ասենք երբ որ դուք զգում եք, որ ուսուցիչը ձեզ սիրում է, դուք ներքին զգացողություն ունեք, չէ՞, ուսուցիչը ձեզ սիրում է կամ չի սիրում։ Եթե նկատողություն է անում, նույնիսկ եթե մի քիչ խիստել է անում, դուք դրանից չեք նեղանում։ Գիտեք ինչու, որովհետև գիտեք, որ ինքը ձեզ սիրում է։ Ինչպես հայտը անում է մեզ օգնելու։ Այո։ Այո, բայց եթե դուք ներքին համար։ Այո, բայց եթե դուք ներքին զգացողություն ունեք, որ ուսուցիչը ձեզ չի համարում, ձեզ չի սիրում, նա կարող է մի թեթև բանել ասել, գուցե ճիշտ է ասում, հա, բայց դուք միևնույն է նեղանում եք, եւ այդտեղ հենց դա է, որ դուք զգում եք, որ սիրո բացակայություն կա, եւ ցույց չեք տալիս, որ ինչ մեկը առանց սիրելու ձեզ որևէ բան, ինչու՞ մարդ երբեք իր ծնողի չի նեղանում, կամ եթե մի քիչ էլ նեղանում է, այո, ծնողը հենց այն առաջին մարդն է, ով առաջին ուսուցիչը կարելի ասել, ով մեզ միշտ մեր սխալներն է ասում, ճիշտ փորձում է օգնել ու ճիշտ ուղու վրա Նրանք ասում են, որ մենք փոխվենք դեպի ավելի լավը ու իրանք մեզ սիրելով են ասում, որ ուրիշները ոնց մեզ դաչած են եւ չնեղվենք, էլի։
Տիկին մար, այդ ինձ թվում է, որ ինչ-որ վատ բան ոչ մեկ էլ չի կարա սիրով ասի։ Կարծում ես, վատ բանը չէ, վատ բանի մասին չի խոսքը, Գրիշա ջան։ Բայց այդ վատ բան չէ, տղոքի սխալը, որը ես քո լավը ցանկացող մարդը կփորձի այդ ամեն ինչը նենց ասի, որ սենց ասես դու ավելի շատ ցավ չզգաս, իսկ այն մարդը, ովքեր չի ճանաչում ընդհանրապես, կգա մի անգամի սկասի, չգիտեմ ես ինչ ու այդ համար ավելի ցավոտ կլինի։ Քեզ ճանաչող, քեզ հարգող մարդը կասի այնպես, որպեսզի քեզ ոչ մի դեպքում ցավ չպատճառի։ Տիկին մար, այդ կները եկել ինձ հենց նոր ինչ-որ մեկը անջատեց։ Ո՞վ է գրիշ, դու ես։ Հա, ես եմ տիկին։ Հիմա դու ես քեզ անջատել, թե քեզ անջատել են։ Հենց ինձ են անջատել։ Ինչպես։ Ինչ որ մեկը հանեց։ Չէ, քեզ ոչ ոք չի կարող, դու էստեղ ես գրիշ, քեզ ոչ ոք չի հանել։ Հենց հանեցին, ես նորից մտա։ Լավ, լավ։ Տիկին մայ, այստեղ կա ուդալից Սաբրանյա։ Բայց բայց ո՞նց է մտնում այդ մարդու մեջ։ Այսինքն այդ նկատի ունեմ, ո՞նց է կոնկրետ մարդու անջատում կամ հանում։ Շուշ, ուղղակի սխմում ես վրան, այստեղ տարբեր հնարավորությունները բան։ Հա, հեռախոսով չի լինում, հա։ Լավ, հեռախոսով լինում, հա։ Վերջին հատվածն էլ կարդանք, կարդացեք։ Ես կարդամ, կամ ուրիշ ցանկացող եթե կա, ես արդեն կարդացել եմ։ Ո՞վ է կարդում, խնդրեմ։ Լավ, եթե ոչ մեկ չի ուզում, ես կարդամ։ Տիկի մայր, կարդացել էին, ես մասի ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշվում են։ Չէ։ Ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշվում են, երբ ոչինչ չես ձեռնարկում։ Այդ դեպքում դու ինձ համբերություն։ Դու գիտես, թե մենք ինչքան շատ ենք զգում ընկերության կարիք։ Թույլ տուր արժանի լինել ճակատագրի ամենահրաշալի ու քնքուշ այդ նվերին։ Դարձրու ինձ մարդ, ունակ թակելու այն դռները, որոնք ամենաներքևում են։ Պահպանիր ինձ այն վախից, որ ես կարող եմ ինչ-որ բան բաց թողնել իմ կյանքում։ Դու ինձ ոչ թե այն, ինչ ես խնդրում եմ ինձ համար, այլ այն, ինչն իսկապես անհրաժեշտ է ինձ և խնդրում եմ նորից, սովորեցրու ինձ փոքրիկ քալերի արվեստը։ Լավ, Արմենյան, ինչ կասես հատվածի մասին։ Եկեք սկզբից փորձենք քննարկելով գնանք, խնդրում եմ, որ նեք այս նախադասությունը ասում եմ, ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշում են, երբ ոչինչ չես ձեռնարկում, այդ դեպքում դու ինձ համբերություն։ Ինձ թվում է, այս մասը փոխաբերական կոնկրետ իմաստ չկար, հա՞ Տիկի մայր։ Այո, որովհետև ինքը բոլորս էլ գիտենք, որ լինում են տենց դեպքեր, երբ որ իսկապես ժամանակա պետք, որ հարցերը ինքն իրան լուծեն, դրա համար է ինքը համբերություն։ Հա, ինչ որ ժամանակ ալնում, որ պետք չի ինչ որ կոնկրետ բան ձեռնարկել ու դրա համար ստոպել ու օրոք լուծում փնտրել։ Եկավ հաթը, ինքը համբերությունն է ուզում, որովհետև անհամբերությամբ ինքը կարող է սկսել։ Տիկի մայր, այս նախադասությունը, որ ինքը ասում է, դու գիտես, թե մենք ինչքան շատ ենք զգում ընկերության կարիքը, թույլ տուր արժանի լինել ճակատագրի ամենահրաշալի և քնքուշ այդ նվերին։ Իսկ ինքը նորից բերում ամեն ինչ ընկերությունը, որովհետև ընկերությունը ինքն էլի էր, չէ՞ նշել, որ առանց օգնության ոչ բոլորս չեն կարող հասնել մեր նպատակներին, գլխավոր երազանքներին եւ այլն, դրա համար ինքը միշտ նորից եւ նորից նշում է ընկերության կարևորությունը, որ նշում է, որ ինքը ամենահրաշալի ու քնքուշ նվերն աճակատարի, որ ընդհանրապես կարող է լինել։ Ընկերությունը մենք ասում ենք, ընկերությունը շատ լավ հասկանալի է, չէ՞, այս բանը։ Ահա։ Մենք ցենտ ասում ենք ընկերություն, պատկերացում ենք մի ընկերություն ընկեր կամ ինչպես ոչ, մենք ասելով ընկեր, պատկերացնում ենք մի մարդ, ու ծանոթացել ենք, բայց նաև ընկերը կարող է լինել նույն ընտանիքի անդամը, նույն ծնողը, նաև իրենք են ամենաշատը օգնում այդ ընթացքում եւ իրանք են այդ ընթացքում ամենալավ ընկերները համարվում։ Նրանք են մարդիկ են, ովքեր մի ստանդարտ ցանկանում են միայն մեր լավը։
Ովքեր միշտ մեր կողքին են։ Լավ, Տիգրան դու բան էիր ասում։ Տիգրան բան դու ասի, որ ուզում է շրջապատ, ինքը ուզում է ասի, որ Տիգ բարձրախոսեց անջատվեց։ Էլի, ուզում է շրջապատված լինի լավ ընկերներով։ Այո, իսկ լավ միսները։ Եկեք ձայնը տանք մեր ծնողներին, մորաքույր եւ մայրիկ, համեցեք։ Ասմիքան անդա։ Այո, այո, միանում եմ։ Այո։ Ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշվում են, երբ ոչինչ չես ձեռնարկում։ Տեսեք, ես շատ կարևոր ուղերձ եմ մեզ, երբ որ մենք նստում ենք ու սկսում են ստեղծվել անընդհատ ինչ-որ բաներ, եւ ոչինչ չենք նախաձեռնում, եւ ոչինչ չենք ուզում ուղղել, եւ ոչինչ չենք ուզում ել մեր կյանքում։ Այդ դեպքում տուր ինձ համբերություն, եւ ինչքան կարևոր է մեզ համբերություններ, այդ խնդիրները, այդ անգործություն ասածը ուղղելու համար, ինչը որ անում են մեր ուսուցիչները շատ-շատ համբերությամբ եւ լրությամբ, որովհետեւ այ մեր չսովորելու խնդիրները առաջանում է մեր անգործությունից եւ մենք չենք կարթում, չենք կարողանում մեր միտքը շարադրել եւ տեսեք ինչքան համբերություն ունեն մեր ուսուցիչները, որոնք համբերատար սպասում են մեր խոսքը զարգանալու, մեր հմտությունները զարգանալու։ Շնորհակալություն։ Մենք ինչքան շատ ենք զգում ընկերության կարիք, այո, ինչքան կարևոր է, որտեղ մենք չունենք հաճախ շփման հմտություններ, մենք շատ հաճախ չենք շփվում մարդկանց հետ այնպես, ինչպես որ պետք է, եւ միայնակությունը մեզ ցույց է տալիս, որ մենք մենակ ոչ մի բան ենք։ Հատկապես այս օրերին մենք հասկացանք, ինչքան կարևոր էին մեր ընկերները, ինչքան կարևոր էին այն մարդիկ, ում մենք հաճախ տեսնում ենք, նույնիսկ չենք էլ բարևում, չենք էլ շփվում, բայց ինչքան ենք ուզում այո ընկերությունը, մարդիկ իրար հետ այդ փող կապակցվածություն, ինչքան կարևոր հանգամանքա ապրելու համար։ Լրացնեմ Հասմիկի ընկերության հետ կապված, նաև շատ հաճախ մեր կյանքում մեր ընկերները շատ ավելին են անում մեզ համար, քան մեր արյունակից բարեկամները։ Եվ ես ուզում եմ անպայման այս ընկերության դերը մենք յուրաքանչյուրս կարևոր ենք մեր կյանքում։ Առաջերտին մենք ինքներս լինելով լավ ընկեր, որովհետև երբ դու ինքդ ես լինում լավ ընկեր, անկախ ամեն ինչից արդեն դու ունենում ես լավ ընկերներ։ Դարձրու ինձ մարդ, ով ունակ է թակելու այն բոլոր դռները, որոնք ամենաներքևում են։ Շատ կարևոր հանգամանք է, որովհետև մենք տեսնում ենք մարդկանց միայն մեր հավասարությամբ եւ մեզնից վերև։ Մենք երբ ենք տեսնում այ մեզնից ներքև, կամ երբեմն չենք ուզում տեսնել այն մարդկանց, ովքեր շատ ավելի ներքև են, ինքներս ենք ստեղծում այդ վերև ներքևը, այլ չենք տեսնում այս ամեն ինչը հավասարության վրա։ Գիտեք, այստեղ այս տողերը, երբ որ կարդացի, ես հիշեցի ինստիտուտում սովորելու տարիներին, մեր համար, երբ որ գնում ենք, Սոս Սարգսյանը մեր վարպետն էր դերասանության, վարպետության, ինքը մեզ միշտ հարցնում է, թե այդ օրը մենք ինչ տեսանք ինստիտուտում, ու հաճախ մենք իրան տեսնում էինք կանգնած, ինչպես էր նայում, թե տատիկները, ովքեր մաքրում էին կամ այլ աշխատողներ տարածքը, ինչքան նրբանկատորեն, ինչքան լավ նայում էր, ու մեզ միշտ ասում էր, այ տեսակ, դուք տեսել եք տատիկին, դուք հարցրել եք, կամ դուք ահագի անունը, տեսեք, այս այդ սովորելն է, որ մենք պիտի, այո, տեսնենք այդ մարդիկ, ովքեր, այո, կարող է այս պահին չեն անում այն աշխատանքը, ինչ որ մենք ենք անում, բայց իրանց աշխատանքը ինչքան կարևոր է կյանքի բոլոր փուլերում, եւ ինչքանով ենք մենք պատրաստ տեսնելու այդ ամեն ինչը։ Այդ ես կարևորում եմ այս նախադասությունը, որ ասում է պահպանել ինձ այն վախից, որ ես կարող եմ ինչ-որ բան բաց թողնել իմ կյանքում։ Դա էլ է շատ կարևոր, որովհետև մենք անընդհատ ինչ-որ sense ագնապային վիճակների մեջ կարող ենք հայտնել, վայ, այս պահը sense չեղա, վայ, այս բաց թողեցի, վայ, այս չնկատեցի։ Իրականում այն ինչ որ մենք պետք է նկատենք, մենք նկատում ենք, պետք չի այդ ամեն ինչի հետ կապված ագնապային վիճակներ ունենալ եւ ապրել։ Շատ կարևոր է
ամեն ինչ այն ինչ որ տեղի է ունենում մեր կյանքում, մենք ընդունենք սիրով։ Երբ որ այդ ամեն ինչը սիրով ենք ընդունում, եւ դժվարությունը, եւ դժբախտությունը, եւ անհաջողությունը, շատ ավելի հեշտությամբ ենք հաղթահարում։ Եւ շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, որ մենք ոչ մեկս ոչ մի բանից ապահովագրված չենք։ Եվ մեզ հետև կարող են լինել շատ դժբախտություններ, շատ անհաջողություններ։ Եվ կարևորը այ հենց այդ է, որ մենք կարողանանք այդ ամեն ինչը ընդունելով, այդ փոքրիկ քայլերի արվեստով հաղթահարել եւ անցնել մեր կյանքի ճանապարհը։ Եվ ամենակարևորը ամփոփելով ես կուզենայի, որ շատ կարևոր է, մենք միշտ արվեստին, գրականությանը հատկապես նայում ենք թերահավատորեն, որ այ ուղղակի իրանք գրել էին, այ իրանք ստեղծագործություններ էին, բայց այս փոքրիկ ստեղծագործությունն էլ մեզ ցույց տվեց այ կյանքը ճանաչելու ու ճիշտ ապրելու համար ինչքան կարևոր է մեր կյանքում գրականությունը, որտեղ մեր առաջ բացում է այդ բոլոր դռները, մեր մտածողությունը, մեր շփվելը, մեր կարևորել կյանքը, այս պահը, իրականությունը, եւ ճիշտ մտածելը, ճիշտ խոսելը, ամենաճիշտ կենթաղային մակարդակից սկսած ամենաբարձր մակարդակներում գրականությունը մեզ թևերա տալիս ու բացում է մեր մտահորիզոնը, ու շատ կուզենայի, որ հայկից սկսած բոլորդ շատ-շատ կարևորեիք գրականությունը, եւ ընկեր Մարետից ձեր ձայնը անջատվեց։ Կարդալու համար բոլոր վերընթերցելու են բոլոր գործերը, որոնք դուք հանձնարարում եք Հայկին։ Ես շնորհակալ եմ Տիկին Մարետ, որ հնարավորություն ունեցա մասնակցելու ձեր դասարանի հետ քննարկմանը, որը նաև ես ձևով ես մի քիչ ճանաչեցի Հայկին ընտանիքից դուրս, ալեմ շատ, ու նաև Հայկի ընկերներին եմ շնորհակալ, շատ հետաքրքիր մտքեր, շատ հետաքրքիր մտածողություն ունեք, երեխեք ջան, շնորհակալ եմ բոլորիցդ, եւ նաև դա ընկեր Մարետի ներդրումն է այդ ձեր լաբորման այդ գործընթացին, շնորհակալ եմ ձեր համբերության վրա, որ ամեն աշակերտի հետ համբերատար, այ երեխեք, կենթանի օրինակ ձեր կյանքում, այ սովորեք, ընդհանեք մասը, օրինակ, որ դուք կարող եք ամեն օրվա մեջ ձեր տեսնել եւ սովորել։ Շնորհակալ եմ շատ այս քննարկման համար, ու նաեւ այս նախադասությունը, որ ասում եք, որ ինձ ոչ թե այն, ինչ ես խնդրում եմ ինձ համար, այլ այն, ինչ իսկապես անհրաժեշտ է ինձ։ Ու երեխեք, բան էլ ավելացնեմ, ես պատահական չընտրեցի հենց սա կարդալու համար, որովհետեւ այս աղոթքը իմ հետ է ամեն օր։ Այս աղոթքը ինձ օգնում է ստապ լինել եւ ամեն անջատվեց ձեր ձայնը։ Ես ինքս, չգիտեմ, իմ բլոկնոտում, իմ սենյակում, իմ հեռախոսում, ամենտեղ ես սա ունեմ, եւ օրվա մեջ գոնե մեկ անգամ կամ շաբաթվա մեջ երկու անգամ ես կարդում եմ, ես անգիր գիտեմ, բայց ես կարդում եմ, որովհետեւ այս աղոթքը իմ անձի համար, այ ինքը շարժիչ ուժ է ամեն օրվա մեջ սթափ ապրելու եւ ներկայում լինելու եւ վահան չանես։ Խնդրում եմ նաև բոլորիդ, որ դուք ինքներդ ընտրեք ինչ-որ մի բան գրականությունից, չգիտեմ, ձեր կարդացած գրքերից, որոնք ձեզ կօգնեն սթափ եւ ճիշտ լինել ու ապրել։ Ես համաձայնում եմ, որ գրականությունը իրոք շատ է օգնում կյանքում, ու ես Տիկին Մարետին շատ շնորհակալ եմ, որովհետև ինքը այնքան կարևոր կյանքի հետ կապված գրականության նյութեր է մեզ տալիս, որ իսկապես շատ բան եմ փոխել մեր մեջ, ցանկացածից վստահ եմ, որ շատ բան եմ փոխել, ու իրոք շատ կարևոր է դա։ Երեխեք ջան, նաեւ հետո միանում եմ ախոսենին։ Այո, շատ կարևոր է նաեւ, որ Տիկին Մարետան ձեզ տալիս է ազատ արտահայտվելու, ձեր կարծիքը ախենալու, ասենց ասելու եւ քննարկելու համար, այ դրա համար էլ է պետք շնորհակալ լինել, եւ ես շատ շնորհակալ եմ այսօրվա այս մեր օրերի համար, ես մի քիչ շատ լավ է, էլի, որ մեզ օգնում է նորից ճիշտ մտածել, մի փոքր նայել հետ, նայել առաջ ու հասկանալ, էլի, մենք իրականում ինչ ենք ուզում այս մեր կյանքի, ինչ ա մեզ պետք առաջ շարժվելու համար,
Եվ ես աղոտքեն աղոտքնա, որ ամեն օրը մեզ այ գտնել, հասնել, քնտրել։ Ուզում եմ, որ բոլորդ առողջ լինեք, շատ սիրեցի ձեր դասարանը, գիտեմ հետագայում էլի առիթ կունենամ էլի ես կարգի քննարկման մասնակցել, բայց շատ շնորհակալ եմ միշտ կարող եք ելու համար։ Ընկեր Մարիտ, նաև ես կարակեմ երեխաներին, որովհետև այդ դուպերին շատ նուրբ ստեղծագործողա եւ մեր հայ գրականության մեջ մենք էլ ունենք նման նուրբ ստեղծագործողի, որ Լիոնիդ Ենգի Բայրյան ինքն էլ է շատ շատ նուրբ ու շատ զգայուն ստեղծագործում, ու եթե կարթանք ու պատրաստ լինենք, ես սիրով պատրաստ եմ մասնակցել ձեզ հետ Ենգի Բայրյանի։ Տեսեք ինչքան նման է, Ենգի Բայրյանը խոսում է այլ լեզվով, բայց նույն առրեքների ու նույն նուրբ լեզվով։ Այ իրենք հենց դա էին, անցած անգամ դա էին համեմատում, անցած անգամ Ենգի Բայրյանի գետակն էինք քննարկել։ Իրենք, այո, իրենք այդ համեմատությունն էին տալիս։ Այո, սիրով, իհարկե, Ենգի Բայրյանը հենց քննարկելու լինենք, ձեզ կհրավիրենք։ Շատ շնորհակալ եմ, հարգելի ծնողներ, իրոք շատ ծեր, այնքան կարևոր է, որ դուք մեր կողքին եք, մեզ հետ եք, ձեր կարծիքը մեզ համար շատ կարևոր է, ձեր քննարկումները։ Մենք նույն սիրով լսում ենք ձեզ, ինչպես մեզնից յուրաքանչյուրը մյուսին է լսում։ Շնորհակալություն, որ ժամանակ համադրեցիք, շնորհակալություն, որ մեզ հետ եք, շնորհակալություն, որ այս ընտանեկան ձեր նախագիծը, այդ ձեր ընթերցանությունը մեզ բերեց այս քննարկմանը, ի վերջո դուք սկսեցիք։ Այս ամեն ինչի սկիզբը դուք եք, եւ դրա համար իրոք շնորհակալ եմ։ Լավ, վերջացնենք այսօրվա դասը, այսօրվա ուսումնական պարապմունքը։ Շնորհակալություն, հաջողություն բոլորիդ։ Տեսություն դեստիկի մարդ։ Հաջողություն։ Տեսություն դեստիկի մարդ։